Welcome to the radio jam. Ջուս համբարյան։ Ավելի ճիշտ ջուս։ Ջուս։ Տոնածակյաց։ Ջուս ջան, բարի լույս։ Բարի լույս։ Տոնածակյաց։ Ողջունում ենք, ափսոս էր տոնածառ, այո, խամրեց մի։ Խամրեց մի անգամի, ջուս ջան, քեզ շատ շատ ուրախ ենք տեսնել այսօր, մեզ մոտ շնորհակալություն, որ հյուրընկալեցիր մեզ։ Ես էլ շատ ուրախ եմ այստեղ գտնվել, շատ տաք ատմոսֆերա է։ Այո, մեզ մոտ էլ էլ միշտ տաք է, երում է անգամ։ Ես պատկերացնում եմ, հետո ինչ կլինի։ Պատկերացնում ես ամառներս թե ինչա կա, սաունայի ամառները։ Ամենք լողավազանա փոքրիկ դրած գալիս ենք ու գնում ենք միանգամից լողավազան։ Գցում հետո գալիս ենք։ Ջուս ջան, շատ շնորհակալ ենք քեզ, իրոք հրաշալ է ազնվորություն, հրաշալ է երգչուհի, հիմա մի քիչ կզրուցենք, հետո արդեն կանցնենք խաղը։ Ես գիտես, ինձ հետաքրքրում է մի որոշ ժամանակ առաջ, այսպես տարիներ առաջ, երբ դու հանդես էր գալի մի խմբում, Արվալ։ Արվակ։ Արվակ։ Այ արվակ խումբ, մի քիչ տեսակ ռոք։ Ես էի ասում, հա։ Հիմա արվակ, ինչ է խմբի մասը, սկսվել է հենց արվակ խմբից, հա, այս ամենը քո գործունեությունը որպես երգչուհի։ Հա, 7 տարեկանից արվակ խումբ, այն որ ռուսերեն ասում են պրի արմ կոնցերտի այն ժամանակ։ Հա, հասկացա։ Սենց լուրջ խումբ էր երեխեքի ու բոլորը լայվ են երգում այն ժամանակ, պլյուս մի տեսակ չկար, որ ֆանագրամայի տակ երգել, միայն երևի ինչ որ եթերների ժամանակ, նոր տարվա եւ այլն, բայց տենց միշտ բոլոր երեխեքը նվագում են եւ հարվածային գործիքներ, գիտար եւ այլն։ Դու երգում ես, մենակ ասա։ Ես երգում եմ։ Շատ երեխեք են երգում, ես իրենցից մեկն եմ։ Ես շատ լավ։ Եվ հետո այդ ամենը ավարտվեց, թե պարզապես տարիքային այսպես դուրս եկար այդ խմբից, ոնց հետո ինչ տեղի ունեցավ, այսինքն քո գործունեությունը որպես երգչուհի ոնց շարունակվեց այդ խմբից հետո։ Խմբից հետո ես ընդունվեցի երաժշտական դպրոց եւ Նադեժդա Սարգսյանը ընտրեց ինձ որպես մենակատար ու հի թե մենակատար կարելի ասել։ Երկուսն էլ նորմալ է, այո։ Հայեր խմբում, այո։ Հայեր խմբում, ահա։ Ջուս ջան, նայ, ես նաև գիտեմ, որ դու երկար ժամանակ հա Ռուսաստանում իդեպ համագործակցել ես ռուս աստղերի հետ, Վալերիա, Ստաս Պիեխը, Կալդուն, Ալեգրովա։ Այդ մի քիչ խնդրեմ իհարկե մի քիչ այդ ամենի մասին խոսենք, որովհետև առասակ ոնց ստացվեց եւ հեշտ էր թե ոչ ռուս աստղերի հետ համագործակցել, թե ավելի այսպես մերոնք ուրիշ են։ Այդ ոնց է դա։ Դե մերոնք իհարկե ուրիշ են։ Միշտ։ Դա Ալեգրովայի մոտ է երկում, ես 2.5 տարի, դրանից հետո ես եկա Հայաստան, որ շարունակեմ սոլո կարիերան։ Հասկացա։ Բայց Ալեգրովայի մոտ շատ լավ էր, քանի որ ես Իրանը բերեր է դա։ Ինքը մեկ-մեկ գալիս է, ասեմ ձեզ։ Առանց մեզ հարցնելու։ Եվ իրենից շատ բան ես քաղեցի որպես արտիստ։ Շատ հետաքրքիր անձնավորություն է, ուժեղ կին եւ վառ արտիստ։ Շատ լավ։ Իսկ կապը առասրակ կա հիմա, էլի շփում եք։ Կա, իհարկե։ Կա, շփում եք։ Երբ նա հերթական անգամ կգա, թե նա այս մի քանի օր առաջ այստեղ է։ Այստեղ է։ Հարսանիք էր, հրավիրած երկում էր։ Հա։ Շատ եկել է հարսանիք էր։ Ոչ մեկ չգիտեր, բայց ուստի երկել էր, եկել էր հարսանիք։ Հարսանիք։ Շատ լավ։ Շատ լավ, Ջուս ջան, հրաշալի իրոք, որովհետև մի քիչ սկսենք բացահայտել, բայց ինձ համար ավելի բացահայտում էր, ես հիմա դա կասեմ, որովհետև իրոք դա 2011 թվականին, հա, եթե դու կարծում ես ելույթ ունեցած Լոնդոնի Royal Festival դալիճում, հա, Լոնդոնի Philharmonic նվագախմբի հետ։ Այո, դա թակավորական բեմ է։ Ահա, մի քիչ հիմա կզրուցենք։ Նաև ես գիտեմ, որ քո You Are My Kicks երգը հնչել է Լոնդոնի ուշադրություն BBC ռադիոկանալ, հասկանում եք, այսինքն Ջուսի երգերը հնչում է BBC ռադիոկանալում Լոնդոնում ջանով։ Ու ջանով, այո։ Պատկերացրու՞ս։ Հասկացա, չէ՞ դա։ BBC-ից ռադիոջան։ Բայց ինչպես ստացվեց։ Մի հատ խնդրեմ, այ դրա մասին մի քիչ խոսենք, հա, ոնց ստացվեց առասարակ Լոնդոնի նվագախմբի հետ Philharmonic համագործակցելը եւ երգը։ Այ մի քիչ Ջուս ջան, պատմի դրա մասին։ Այո, դա Կարեն Գրիգորյան, որը գրեց You Are My Kicks-ի երգը։ Նա ստեղծեց մի ալբոմ, որը կոչվում է White Illusions, եւ շատ մեր հայտնիները երգեցին այդ ալբոմում իր երգերը, եւ Լոնդոն, որ նա ուղարկեց այդ ալբոմը, ընտրեցին ինձ այդ You Are My Kicks երգով։ Այսինքն նրանք այնտեղ ընտրեցին։ Այնտեղ։ Շատ լավ, ահա։ Եվ մենք գնացինք Royal Festival Hall, դե այնտեղ
շատ լուրջ է այդ ընտրությունը երգիչների, քանի որ Ռիհանային այնտեղ չեն թողել երգին, քանի որ ասում են չի համապատասխանում ոճը, պետք է լինի մի քիչ լուրջ վիճակ, եւ ես գնացի որպես էքսպերիմենտալ երգչուհին տարբեր ոճերի մեջ, եւ այնտեղ շատ ժյուրի կար, որ մենք գնացինք, նրանք պետք է լսեն լայվ կենթանի, որ ես ոնց եմ երգում, նոր թուլտայն արդեն երգելու։ Երգեցի, ասեցին, օքեյ, վերջ, եւ մենք սկսեցինք, արդեն շատ լավ հետաքրքիր համերգ տվեցինք, եւ Guardian թերթը գրեց հայկական Lady Gaga, որի վրա ես գժվեցի, որովհետեւ ես չեմ սիրի, որից ամուատում է Lady Gaga-ը։ Դա չի բանի։ Նա շատ տաղանդավոր է, շատ եմ սիրում իրեն որպես արտիստ, բայց ես, քանի որ ոչ մի մեկից կոպի չեմ անում, եւ ինձ համեմատում են, ինձ թվում է, որ ոնց որ ես մեկից ինչ-որ բան եմ վերցրել, բայց այդպիսի բան չկա։ Օրինակ հիմա ես պատկերացրի, թե որքան օրիգինալ կհնչեր ձեր կողմից cover տարբերակը Shallow երգի։ Կարող է լինի։ Շատ լավ։ Բայց նայ, Ջուս ջան, իհարկե դա այդ ամենը շատ ընտիր է, բայց դրա հետ մեկտեղ ես մի քիչ ուզում եմ այլ այսպես, չեմ ասում, գործնեության, հա, մասին այսպես, քո հաղորդման մասին էր, բնական Ջուս, հա, կոչում էր, եւ դու ինձ այդ հաղորդումով այսպես ամենասկանդալային կերպար դարձար, այսպես ձեռք բերեցիր այդ տիտղոսը, ամենասկանդալ։ Դա ինչով էր պայմանավորված, այսինքն դու ուզում էիր, թե առասարակ սիրում ես սկանդալներ, թե դա պետք է ոնց ստացվեց, այսինքն դա այդպես պետք է լիներ, ոնց դա եղավ։ Դե ես անում եմ այն, ինչ որ ոչ մեկ չէր անում, ու միջև հիմա այդպես է։ Միջև հիմա այդպես է։ Տենց դրա համար ես համարցակ եմ համարվում, ամենահամարցակ երգչուհի, սկանդալային։ Այո։ Դե հիշում եք ռեինկարնացիա է Տեսալովակում, ես դերը սիրունիկ ես Տեսալովակում, ես խաղում եմ Ռոլանդի դերը, եւ բոլոր թիմը դուրս է, դե դուրս է նկարանում փողոցներում, ինձ ցույց են տալի ոնց կարելի է, ոնց տղամարդը մի զում է։ Ու տենց ես սովորեցի դա, բաբա, էլով կաներ բաց ինձ դիտա։ Ես ամենայն դեպս ուզում եմ ասել, որ դա շատ լավ է, որովհետև դու տարբերվում ես, դու օրիգինալ ես, եւ ես դա օրինակ շատ եմ գովում, առասակի մարդ ինչ որ բանով տարբերվում է, ամենայն դեպս դու միշտ եղել ես տարբերվող գեղեցիկ հմայիչ։ Վայ, շատ մերսի։ Այսինքն, այո, մենք համաձայն ենք։ Եվ հիմա մենք իհարկե մի կխոսենք հետո, նայվ ինչ քո այս վերջին ամենակնած դատությունը ինչի մասն էր գնում, բայց հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք ավտենք մեր խաղին։ Եկեք, եկեք։ Ջուս ջան, խաղը հետեւյալն է, մենք երեք հատ երգ ենք լսելու։ Ահա։ Հատվածներ, հա, երգից, երգ ընդհատվելու է, եւ հետո 4 տարբերակ քեզ ասել են, որից մեկը ճիշտ է, 3-ը սխալ։ Աստված իմ։ Դու պետք է ընտրես ճիշտը։ Ահա։ Մոսը արփին քեզ միանշանակ օգնելու են։ Արփին արդեն այսօր այնպես է տրամադրված, որ պետք է միանշանակ օգնի Ջուսին։ Եվ իհարկե մենք կփորձենք քեզ օգնել, եւ մենք իմասին ասեցի մենք։ Մենք ինքներս։ Մենք արմեններս։ Մունք։ Պատրաստ ես, Ջուս ջան։ Ահա, բա որ չիմանամ ոչինչ։ Դե ոչինչ, մը կպարտվենք, ոչինչ։ Կպարտվենք, ոչինչ, համեն դեպս կփորձենք, որպեսզի հաղթես, աշխատենք, որպեսզի հաղթես։ Պարտվել չկա։ Պարտվել չկա։ Պարտվել չկա։ Այսօր նաեւ ես ուզում եմ մինչ խանանցնել ընթերցել Մերլինի Սկանդարյան մեկնաբանությունը, այսօր ռոմանտիկ եւ շքեղ հյուր ունենք, ողջունում ենք մեր պայծառ հյուրին, այս մեկնաբանությունը ձերն է։ Օ, շատ մերսի։ Դե ինչ։ Եվ այսպես գտիր բարը Ջուսի հետ հենց հիմա միասին սկսվում է Morning Jan-ի եթերում Radio Jan USA։ Նաև մեր հետևորդները նույնպես խնդրում եմ ակտիվանալ, որ ակտիվանան, որպեսզի նույնպես օգնեն Ջուսին ընտրելու համար, ընտրելու ճիշտ տարբերակը։ Սկսեցինք, լսեցինք առաջին երգի հատվածը։ Նորից բացվեց արավոտը, նորից նույն անհունք արոտը, մենք հիշում ու կարոտում են խողը, ու տունը մեր հայրենի, ու մի օր մենք գնալու ենք, Հայաստան վերադառնալու ենք, բայց այստեղ էլ մեկ է հայերենն է, լեզուն մեր հայրենի, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք։ Ոպ, հիմա շարունակությունը, նայք, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք, շարունակություն առաջինը, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք, ջան ասելու, ջան լսելու ենք։ Ահա։ Երկրորդ տարբերակը, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք ու բարեկամներին կանչելու ենք։ Ահա։ Տարունակա, բայց տարունակ չի, ընդունված է դա։ Ահա, հետո։ Երրորդը, մեկրոպե, երրորդը, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք շարունակելու ներողություն, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք շատանալու, բազմանալու ենք։ Հետաքրքիր է։ Եվ չորրորդը, բայց դա լինում է միշտ։ Այո, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք
ու փողերը ուղարկելու ենք։ Ամեն ինչը ճիշտ ասենք։ Ջան ասելու ջան լսելու ենք ու բարեկամներին կանչելու ենք, շատանալու բազմանալու ենք ու փողերը ուղարկելու ենք։ Այս 4-ից մեկը ճիշտ է։ Հիմա դու պետք է ընտրես։ Ճիշտ ասած, փողերը ուղարկելու ենք շատ մոտ է։ Մոտ է։ Ու ճիշտ է։ Ու շատ հաճելի է, հաճելի է, բազմանալու էլ է հաճելի, ճիշտ ասած, բայց չէ, ոնց որ փող ուրիշ առումով է հաճելի, այն բազմանալը ոնց որ ուրիշ առումով է հաճելի, բարեկամներին կանչել է, այդքան էլ հաճելի չէ, հա, նայած ինչ եմ բերելու, չէ, նայած ինչ, ես ինձ թվում է ջանն ասելու, ջան լսելու, Թաթոս Չանգարյանը կարծում է երրորդ տարբերակը Կիկին, առաջի Ալիս Անանյան, առաջի Քիսոքի Սերջյուս գրում են մեզ առաջի տարբերակը, ասիկան ջան ասելու, ջան լսելու, ջան լսելու, սրիու հետ ակրքիր է, դե համենայն դեպս նայ, մենք 3 հատ լսելու ենք, այնպես որ եթե անգամ մեզ առաջինը պարտենք, լե 2 հատ կա, բայց ուզում եմ մի հատը վերջնական կողմնորոշվես, ջան ասելու, ջան լսելու ենք ու բարեկամներին կանչելու ենք, շատանալու բազմանալու ենք ու փողերը ուղարկելու ենք։ Էդի լրիվ ուրիշ երկ ստացվեց։ Չէ, 4-ից 1-ը հիմա ընդունում ես ջան ասելու, ջան լսելու։ Իհարկե։ Օրինակ չենք ընտրում բարեկամներին կանչելու ենք, որ ընդունված է շատ։ Ահա, բայց էդի երկի մեջ չի ասին։ Դա ոնց ասես, բազմանալու մասին էլ չենք խոսում երկի մեջ։ Բազմանալու դա մի քիչ ուրիշ ոճի երկ պետք է լինի։ Բազմանալու ասում պետք չի խոսել, պետք է գործելու։ Ճիշտ է, ի՞նչ խոսել։ Մի անգամից գործում ես բարձան, բայց կներեք։ Դե մի անգամից չեմ։ Լավ, ասա։ Եսպես ջուս ընտրում եմ, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք, ջան ասելու, ջան լսելու ենք, դա ճիշտ է, թե ոչ, հիմա կլսենք, գնացինք։ Ումի օր մենք գնալու ենք Հայաստան վերադառնալու ենք, բայց այստեղ էլ մեկ է հայերն է, լեզուն մեր հայրենի, բայց դեռ այստեղ մենք մնալու ենք, շատանալու բազմանալու ենք, ես չգիտե որ սենց մի քիչ փչացած տարբերակ է, ես գլուխ չգիտեմ, չէ, չէ, փչացած չի, չէ, եթե դի նորմալ է, բայց դա ես չգիտե որ տենց կարելի ասել, մյուս երկից արդեն նկատի ունեցա, դու ասում ես ջուսնա սկանդալային, ահա, չէ, մի խոսքով, բայց այստեղ մենք ունել բազմանալու, շատանալու ենք տարբերակը, ճիշտ է, ջուս ջան, պարտվենք մեկ 0, ոչինչ, մի չնեղվես, բան չկա, մի շոկի մեջ եմ, չեմ նեղվում, ոչինչ, ոչինչ, հանկարծ շոկի մեջ, բազմանալու կյանքում չի մտածի որ մարտին մկրչանը, կյանքում չի մտածի որ մարդիկ բազմանում են, բայց ի՞նչ չէ, ի՞նչ չէ, գիտեմ ես, ես գիտեմ ինչ, նորություն է, կորեկտ, կորեկտ, բայց դե հետաքրքիր է, լսի, դե իմացար ամենայն դեպս, դե մարտին ջան ողջունում ենք, մարջան, այո, ստացվել է այնպես որ մարդիկ բազմանում են, դա ոչինչ, ու լերիկ չի բազմանում, դա շատանում են, շատանում, բայց պատկերացնես բազմանան ու չշատան, այն տարօրինակ կլինի, կամ շատանան ու չբազմանան, այդ ավելի տարօրինակ, այդ քիչ էնոլոյոց տարբերակ են բազմանան, այո, 1-0 պարտվում ենք, առայժմ պարտվում ենք ջուսի հետ եւ հիմա լսում ենք երկրորդ երգի հատվածը, չշտապում հետո, բայց ոչ որ հաղորդման ունա, չէ՞, պարտվում ենք ջուսի հետ։ Պարտվում ենք ջուսի հետ։ Չէ, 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 կհարտենք։ Բայց սիրուն պարտվում։ 1-0 եմ առայժմ, առայժմ 1-0 եմ։ Երկրորդ երգի հատվածը լսենք, չշտապում, լսում ենք, հետո 4 տարբերակը քեզ կասեմ, գնացինք։ Գտան ես ամենի հավանա Chaka, se resumia kitia, ara mas maga. Esi chamovo tova chikes. Op, vertchatsa. Esi chamov hotov achikes, arachi tarberaka. Vorkan sirun, vorkan lavnes. Aha. Yekrorda, esi chamov hotov achikes, nazeli sirun harsikes. Կարալի։ Երրորդը, «Էս ինչ համով հոտով աղջիկ ես, Նազենի Հովանիսյան ես»։ Էդի հետաքրքիր։ Եվ չորրորդը, «Էս ինչ համով հոտով աղջիկ ես, Ոտաբուբիկ դումի հնդիկ ես»։ Ես չեմ կարծում որ հա հոտով կար, բայց չգիտեմ, գիտեք, որ չէ, Ոտաբուբիկ չէ, դե հոտ չկա։ Հա, հոտով։ Նայ, ես ինչ համով հոտով աղջիկ ես, որքան սիրուն, որքան լավն ես, Նազելի սիրուն հարսիկ ես, Նազենի Հովանիսյանն ես, Ոտաբուբիկ դու մի պարս։ Նայած լսի ոնց ինքը կարող է ուզում ապսակվի, եթե ուզում ապսակվի, ուրեմն կարա լինի հարսիկ։ Կարա լինի հարսիկ։ Իսկ օրինակ ինչու Ոտաբուբիկ հնդիկը չի ուզում ամուսնանաս քեզ, ուզում է ամուսնա, հետո ինչ որ Ոտաբուբիկ։ Համով հոտով աղջիկ ես, կարա լինի հնդիկ։
Իհարկե կարող է։ Որովհետև իրանք օգտագործում են գիտես տենց սպեցիալներ։ Չէ, ես չգիտեմ։ Ու հա։ Չես տեսել տենց բաներ, որ ինչ իրանք կուրկումա, չգիտեմ ինչ եւ այլն։ Կարա լինի համոֆոտով աղջիկ։ Ջանյանը ճիշտ գրում են, առաջի տարբերակը կիկին կարծում է, առաջի տարբերակը որքան լավն է։ Քիսո-քիսը 4 տարբերակին ասում է, որ վատ չէ։ Ինչ քիսո, ինչքան սիրուն։ Թատոս Չանգրյանը նույնպես առաջին։ Ես լավ, այս դեպքում տվյալ պարագայում լավ, հնդիկին վոտաբոբիկ դնենք մի կողմ, Նազենի Հովանեսյան։ Հիմա մնաց որքան սիրուն, որքան լավն ես, Նազելի սիրուն հարսիկս։ Այս երկուսից մեկը պետք է ընտրենք։ Քանի տարեկան է տղեն։ Երկողը։ Հա, տենամ սակվել վիճակա, թե չէ։ Լսի, հիմա 70-ում էլ են մարդիկ ամուսնը, դա կապ չունի։ Հա, 70-ում կարա հարսիկ լինի, լավ է, սպասի։ Թե որքան սիրուն, որքան լավն ես, էլի կարա 70-ում լինի զգացմունքը դեպի գեղեցիկ սեր։ Որքան սիրուն, որքան տակ, վանգա, վանգա, արիստե, արիստե, որնա։ Էլի հյուր ունենք, հա։ Վանգա։ Վանգա Մոնինջանի եթերում։ Հաղթենք Վանգայի հետ։ Դա առաջին, բասի առաջին երկու օրը։ Որքան սիրուն, որքան լավն ես, Նազելի սիրուն հարսիկ ես։ Նազելի սիրուն նա։ Ես քեզ փորձեմ մի փոքրիկ այսպես հուշ չունեմ։ Ինձ հետաքրքիր որտեղ եք նայում, այնտեղ չորտեղ գրած։ Ես մարդը դա պնտրում այդ կետը։ Հարաստանի մեջ Վանգանա։ Ես վերցնում եմ մտքերը։ Նայ, ես ինչ համով հոտով աղջիկ ես։ Ահա։ Չէ, նայ, ես ինչ համով հոտով աղջիկ ես։ Որքան սիրուն, որքան լավն ես, ինձ թվում է այս բաները շատ է, էլի, համով, հոտով, սիրուն, լավ, մի քիչ շատ։ Ինչ ինչ համով հոտով աղջիկ ես, Նազելի սիրուն հարսիկ ես, ինձ թվում է ավելի հարսիկ ես, չէ՞։ Հա, հարսիկ, հարսիկ։ Բայց որ ես ասում եմ, այդ հարսիկ։ Ես չեմ, դու այդ էդ այս ընտրում։ Ես էդ եմ ընտրում։ Իսկ եթե սխալվեցինք ոչինչ։ Դե ինչ անենք, մի բան կանենք հետո։ Նազելի սիրուն հարսիկ ես ընտրում է, ջուսը 1-0 առաջ ընպարտվում ենք եւ հիմա լսենք ճիշտ տարբերակը։ Այո։ Սակվանք ես, հա։ Այո։ 1-0 եւ երրորդ վերջի կուլմինացիան է հիմա մոտենում։ Այդ կուլմինացիան է կարևոր։ Կուլմինացիան, ամեն հարցում է կուլմինացիան կարևոր ենք ասում։ Ճիշտ ես ասում։ Լռի, ես համաձայն եմ։ Որոշիչ երկ։ Որոշիչ երկը։ Պարտվիր ջուսի հետ։ Պարտվիր ջուսի հետ։ Չէ, հաղթում է։ Ջուջան, երրորդ վերջին երկն ենք լսում, 1-1 է մեր հաշիվը եւ ես անպայման ուզում եմ, որ դու հաղթես։ Մոսը միանշանակ արփի հետ նույնպես ուզում են, որ դու հաղթես, ել չեմ ասում մեր հետևորդները, մեր ռադիո լսողները հիմա բոլորը նստած իրենց ավտոմեքենաներում։ Հատկապես որ հիշում եմ հաղթանակին, ի՞նչ նվեր ես տալու։ Նվեր կա։ Օ, այն էլ ի՞նչ նվեր։ Ուղղակի միայն Արմենն է այդ նվերը տալիս։ Մենք կապ չունենք։ Այն էլ ի՞նչ նվեր։ Ի՞նչ նվեր։ Տարօրինակ նվեր է, որ դու կապ չունես։ Շատ տարօրինակ։ Դե նման նվեր միայն կարելի է Մոնինգ, հա։ Շատ պարտվենք մի անգամ։ Եթե տարօրինակ նվեր է։ Պարտվեք, նվերը կմնա մեզ։ Ահա։ Տարօրինակ նվեր է, թե թույն նվեր է։ Նվեր։ Նայածում համար։ Յուրահատուկ է, որովհետև ոչ մի տեսակի, ոչ մի տեղ նման նվեր չեն տալիս, որովհետև նման էկոնոմ։ Հա, պուչուրիկ։ Էկոնոմա։ Պուչուրիկ կարող է մեծ լինի, բայց էլ էկոնոմ։ Բայց էկոնոմ կլաս։ Ես քեզ ասեմ, որ ամենաթանկարժեք բաները փոքրիկ։ Ну, ոչ, լինում են էկոնոմ։ Հա, ոչ իհարկե ամեն ինչի դեպքում, բայց ամենայն դեպս նվերի դեպքում գուցե։ Լսում ենք երրորդը։ Լսեցինք երրորդ վերջին երկի հատվածը ջուսի հետ եւ կտեսնենք, կհաղթենք այս խաղում թե ոչ։ Շատ երկար երկար սպասված բալիկ է։ Ասու տվա ջերտերեսնի փոքրիկ է։ Թորնիկից թանկ բան չկա այս աշխարհում։ Ամբողջ օրը դրվում է քեզ համբուր։ Շատ երկար երկար սպասված բալիկ է։ Խորովածը բերեք։ Ուրեկից թանկ բան չկա այս աշխարհում։ Ամբողջ օրը գրկում եք ես համբուրում։ Սիրուն, սիրուն աչքերուն ես։ Ահա։ Սիրուն, սիրուն աչքերուն ես, առաջի տարբերակը Ռաֆայել Բալես։ Սիրուն, սիրուն աչքերուն ես, Համազասպ Բալես։ Երրորդը, սիրուն, սիրուն աչքերուն ես, Արմենակ Բալես։ Եվ չորրորդը, սիրուն սիրուն աչկերունես,
Ցինցյանչո բալես։ Չինացի։ Չինացի։ Ցինցյանչո։ Թորնիկը չինացի էր, փաստորեն։ Հա, ցինցյանչո բալես։ Բիչո ինդեպ ցինցյանչո տենց մնում է։ Միջև վեր։ Դուրս եկավ ցինցյանչո, բայց չենք ընտրում դա։ Չենք ընտրում ցինցյանչո։ Չեմ կարծում։ Ցինցյանչո բալես։ Ցինցյանչո։ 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 Հացի կուզում ես ու։ Դա պատկերացնես զանգը տալի, բայց ցինցյանչո կարելի է։ Ցինցյանչո։ Ցինցյանչո տարեցի, բայց ցունցյանչո։ Ցունցյանչո։ Բայց ցունցյանչո ջաջա, ցինցյանչո կարելի։ Բայց իշ ու մամային ադում, լսի, լյուսյուս լավ։ Խորաց։ Խորացանք շատ։ Չինացների ընտանիքը մի երկիչը հայ է այնտեղ, այդ վիճակը 4-րդ տարբերակը։ 4-րդ, հա։ Բայց մնացածը սпасի տարմը։ Ռաֆայել Բալես, Համազասպ Բալես, Արմենակ Բալես։ Սիրուն աչկեր ունես։ Ես ուզում եմ, որ դու անպայման հաշվի առնես, որ երկում ընդեղ գնում էր թորնիկի մասին, հա՞, դա պարագա։ Ռաֆայել, Համազասպ, Արմենակ։ Համազասպ, это что? Это имя. Это такое имя? Да и да, Анне, Համազասպ։ Հա։ Կարճ համա։ Համիկնա։ Կարճ համիկնա։ Համո, համո։ Կամ զասպ։ Համո, զասպ։ Սասպին կարճ։ Համազասպ, մի քիչ զուսպ եղիր էլ։ Երեխա համազասպ։ Համազասպ հենց իրան զսպում է, դառնում է համազուսպ։ Շորնոր ստատուս։ Երեխա չեմ կարծում, որ համազուսպ լինի։ Այսինքն համազասպ մի քիչ տարօրինակ է։ Եթե այն մարդու անունը համազասպ է, երեխու անունը, ի՞նչ անեն այդ մարդիկ։ Որոշել են համազասպ։ Հիմա ես մենա կամ Մոսինը Արմենակ վալե չա։ Մոսինը Մեսրոպ։ Դավի երրորդը ո՞րն էր։ Մեսրոպ։ Երրորդը Արմենակ։ Արմենակ, Դավի, Ռաֆայել, Ռաֆայել եւ հետո значит Ռաֆայել, համազասպ եւ Արմենակ։ Կիկի Նեշրին հուշում են առաջի տարբերակը Ռաֆայել, Քեսոքեսիաջիցել նշում են Ռաֆայելը սիրուն աչքերով էլ։ Սիրուն է ինքը։ Ոնց։ Ինչի համազասպ սիրուն, չի։ Արմենը մենք նա էստո։ Համազասպ մի քիչ ուրիշ աչքերով կներ։ Ոնց։ Ինչի։ Ցինցանցյունի հետ մի շփոթի։ Ցինցանցյունի մի շփոթի։ Ցինցանցյունի աչքերը չեն երևում։ Չի երևում։ Չէ, իհարկե, տենց իր պոդքասթում ես ասում, ասի ցինցանցյունի աչքերը չի երևում ու տենց գնում է միջև։ Համազասը մի քիչ ներքև աչքերը նայում, իսկ էդի սիրուն աչքերով Ռաֆայելի աչքերը շատ սիրուն են։ Ինձ թվում է։ Ռաֆայել։ Ահա։ Սա Արմենակ, բա։ Արմենակ, Արմենակ։ Նա մի հատ Արմենակ։ Արմենակ։ Չէ, Արմենակը մի քիչ ջաջայի անուն է, լսի։ Ո՞ն ջաջան։ Ես ջաջան մամուտը։ Չէ, ինձ ինստվում է Արմենակ, ես էլ եմ հակված Արմենակ տարբերակին։ Ես կարծում եմ, այո, Արմենակը։ Ճիշտ է, Ռաֆայելը շատ եմ սիրում, որպես շատ սիրում եմ Ռաֆայել, այո։ Բայց ինչ շեղում եք մի տեսակ։ Ոչ, բացարձակապես։ Նայ, դու հիմա պետք է ընտրես Ռաֆայել եւ բայց ինչի համազասպը մենք մեջտեղից հանում ենք ընդհանրապես։ Հաստատ։ Ինչի՞ բայց։ Ցինցյանցուի հետ թող գնա մի քիչ այնտեղ, նստի խաղա, երկուսով խաղան, միչեւ ես ընտրեմ Արմենակ, թե մենք ունենք շատ կարճ ժամանակ, որպեսզի հաստատ։ Ռաֆայել թե Արմենակ, Ռաֆայել թե Արմենակ, Ռաֆայել թե Արմենակ։ Ինչ են հուշում մեր։ Ինչ են հուշում մեր։ Երրորդ տարբերակը։ Մեր ռադիոլսողները հուշում են եւ Ռաֆայել տարբերակը եւ հուշում են եւ Արմենակ տարբերակը, այնպես որ Եմ որ ոչ մի բան չստացա։ Եմ որ ով է ուզում դառնալ միլիոնատեր, խաղում են երկու տարբերակը կոնտրատի, մնում է երկու տարբերակ։ Ռաֆայել, Ռաֆայել, վերջապես Ռաֆայել թե Արմենակ։ Ռաֆայել, Ռաֆայել։ Ռաֆայել ընտրեց ջուսը, ճիշտ է դա, թե ոչ, մենք հիմա չգիտենք, ամենայն դեպս ոչինչ։ Հիմա պարտվենք է, մենք մերոնցով ենք, ոչինչ։ Մեր բոլոր այդ ռադիո ջանցները մերոնք են, նրա համար ասենց չնեղվես, ոչ։ Դուրս չի գա այդ։ Չէ, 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 ոչ մի տեղ, ոչ մեկին չեք ասի, չէ։ Ընթարապես, ընթարապես։ Սերսեք։ Ինչ լսեց։ Լսեցինք։ Տեսնենք Ռաֆայելն է թե Արմենակը։ Դե չէ։ Գնացինք։ Ռաֆայել ընտրեց ջուսը։ Լսեցինք։ Ուզեցիք թող բան չկա այս աշխարհում։ Ամբողջ ուրը գրկում եք ես համբուր։ Սիրուն, սիրուն աչքերում ես Ռաֆայել բան։ Ռաֆայել։ Այո։ Գիպ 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 գիպ։ Ռաֆայել Բալես, բրավո, ջուս։ Դու ցած լավ աշխատում։ Ինտուիցիան միանշակ դու հաղթեցիր, բրավո։ Բնավերես սուր, հա։ Ես կընտրեմ մոսը տանը վերը։ Մենք ասել ենք, որ դու ես տալու հարգելի Արմեն, այնպես որ։ Հա, տամ թե՞ չէ։ Մոսի մոտ տանը վերը։ Տամ։ Շատ փոճուր է լսի։ Ես մեծնել ունենք։
Ես մեծ կուսենամ։ Ահա։ Ահա։ Օ, ցույց լսի, շատ լավ, նայ։ Վերցրեք։ Խնդրեմ։ Օպալա։ Սակես, Ջուջան, այո։ Բայց մեջ ի՞նչ ա տենաս։ Մեջը։ Են ինչ որ տվել են, դա էլ մեջ։ Ես կարծում եմ, որ Ջուսը կհասկանա, թե ինչն է։ Վերը արդեն տունը կնայեմ։ Ավարտեն։ Ավարտում, Ջուջան, եւ խնդրեմ, վերջի այս ես քննադատությունն եմ վերջի ուզում ընթերցեմ, որը եղել է, եւ այնուհետեւ արդեն կավարտենք։ Վերջինը եղել է այն դոդոսը, որ դու ունես մի քանի երեխա շատ սիրածներ, բայց ելսկի կես սիրած չունես։ Հա, տենց էլ կա։ Եվ ինչպես ես վերաբերում այդ քննադատությանը, ո՞վ թե լավ։ Իհարկե հիանալի։ Բրավո, այտենց։ Ինչքան քննադատում են, այդքան էլ հետաքրքիր է արտիստ։ Ջուջան, դե ընդամենը երկու բառով մոտակա ինչ է սպասվում մոտակա պլանների մասին, նոր երկինք։ Ես մեկնում եմ Սոչի մի քանի օրից, ա Բայց Սոչի ամառը լավ չէր ավելի։ Չէ, Ատրինո չի։ Ա մեծ համեր Գյորգի Կոտի, Գյորգի Կոտը դա համաշխարհային ոճաբան, վարսարդար, ռուսական աստղերի հետ։ Շատ լավ։ Դե քեզ մաղթում ենք լավ համերներ, լավ շրջագայություն եւ իհարկե նոր երկեր, Ջուջան, անչափ քեզ շնորհակալ ենք մեզ միանալու համար, անչափ շնորհակալ ենք այս առավոտը մեզ հետ անցկացնելու, կարծում եմ բոլորի համար քեզ հետ այս առավոտը անցկացնելուց հետո օրը միանշանակ լինելու է շատ պոզիտիվ եւ շատ ուրախ։ Շնորհակալ ենք քեզ։ Ես եմ շնորհակալ բոլորին, պաչիկներ եւ շատ սեր։ Welcome to the radio, Ջուջան։